Ողջույն, 24 թվին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօրին հյուրն է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը։ Բարև ձեզ, Տիկին Մանասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Խոսենք Տավուշում տեղ ունեցած ամենազատման արդյունքում բնակիչների տների խնդիրներից։ Կան բնակիչներ, ովքեր զրկվել են իրենց տներից, այս առումով դուք ինչ արձանագրումներ ունեք, եւ երեք մամուլում նաեւ հրապարակում կար, որ կիրանցում 7 բնակիչ մերժել է փոխհատուցում ստանալը, այս առումով ինչ տեղեկություններ դուք ունեք։ Նախ հատուկ արձանագրեմ, որ սեփականության եւ ընդհանրապես գույքային իրավունքների հետ կապված հարցերը այս սահմանազատման գործընթացի համատեքստում առաջիներից հենց ես ինքս եմ բարձրացրել եւ բարձրացրել եմ թե պաշտոնական գրագրության մակարդակով, թե բոլոր հնարավոր հաղորդակցությունների համատեքստում, որովհետեւ քաղաքացիների իրավունքների պաշտպանության տեսանկյունից նրանց գույքային իրավունքների պաշտպանությունը այդ թվում այսպիսի գործընթացների շրջանակներում ունի բացառիկ կարևորություն, եւ այդ խնդիրները բարձրաձայնելուց հետո, նաեւ շեշտադրելուց հետո այն հանգամանքը, որ պետությունը հստակ պարտավորություններ ունի այս համատեքստում, ավելին ես շատ ավելի առաջ եմ գնացել եւ խոսել եմ ոչ միայն սեփականության իրավունքի վկայականի առկայության պարագայում գույքային իրավունքների պաշտպանության, այլ ընդհանրապես անկախ սեփականության իրավունքի վկայականի առկայությունից կամ բացակայությունից գույքային իրավունքների պաշտպանության մասին, եւ այս համատեքստում սեփականություն չունեն, բայց վկայական չունեն, բայց բնակվում են, այո, կարող են լինել տարբեր բնակավայրերում, ես հիմա այդ դեպքում միայն իրանցի մասին չեմ խոսում, խոսում եմ նաեւ շատ ավելի լայն սահմանամերձ բոլոր հնարավոր գոտիները նկատի ունենալով, եւ այս համատեքստում այս բոլոր հաղորդակցություններից, պաշտոնական հաղորդակցություններից հետո ես ստացել եմ հավաստում, որ անձինք գույքային իրավունքների տեսանկյունից միանշանակ կստանան փոխհատուցում, եւ տեղեկացված եմ, որ նաեւ գործընթացը իրականացվել է փաստացի, մասնավորապես փոխհատուցում այդ առաջարկելու process-ներ սկսելու եւ այլն։ Նաեւ երեք ինքսալ մամուլից տեղեկացա մեր աշխատակազմի մոնիթորինգի արդյունքում, որ կան քաղաքացիներ, ովքեր հրաժարվել են փոխհատուցումից, իհարկե խնդիրները շատ ավելի մանրամասն նաև հետագա մեր մշտադիտարկումների արդյունքում կփորձենք ուսումնասիրել եւ անընդհատ կփորձենք նաեւ խնդիրների վերաբերյալ մարդու իրավունքների տեսանկյունից լուծումներ գտնել։ Քանի քաղաքացի է հրաժարվել փոխհատուցումից։ Ես այս պահին վերջնական տեղեկատվությունը չունեմ, քանի որ մենք ենք մշտադիտարկման արդյունքում տեղեկացել խնդրի առնչությամբ եւ այս փուլում ճշտումներ ենք փորձում իրականացնել։ Բայց միջև մա չի ներկայացում, թե քանի բնակիչ է փոխհատուցում ստացել եւ ինչ չափի գումարների մասին է խոսքը։ Դուք ինչ տեղեկություն ունեք այս առումով։ Դարձյալ այս առումով իմ տեղեկատվությունը ավելի հրապարակային տեղեկատվություն է, միակ հիմնական, այսպես ասած, տեղեկատվությունը եւ առանցքային տեղեկատվությունը, որը ինձ փոխանցվել է իրավասու մարմինների կողմից, այն է, որ իմ այն մտահոգությունը, որ քաղաքացիները կարող են ունենալ գույքային իրավունքների հետ կապված խնդիրներ այն առումով, որ օրինակ զրկվեն որոշակի տեսակի գույքից եւ այլն եւ չունենան դրա դիմաց փոխհատուցում, ինձ հավաստիացվել է, որ նման դեպքեր չեն լինի, որովհետեւ պետությունը ինքը իր պարտավորությունները այդ առումով փորձել է իրացնել։ Մնացալի հետ կապված մենք էլ հնդացած տեղեկատվություն ստանում ենք նաև մեր մանդատը պարզապես նկատի ունենալով, որովհետեւ մեր խնդիրը առաջին հերթին հասկանալն է, արդյոք պետությունը կատարում է իր պարտավորությունները, թե ոչ, եւ հիմնական պարզաբանումները, որ պետական տարբեր մարմիններից պահանջում են, հենց դրան է վերաբերել, հա, այսինքն իրենք արդյոք նախատեսել են գույքային իրավունքների հետ կապված փոխհատուցում, արդյոք հետագայում այդ գործընթացները իրականացրել են եւ այլն, բայց մեզ մոտ այս process-ը շարունակական է, մշտադիտարկումը շարունակվում է, եւ եթե տեսնենք դարձալելի իրավունքների հետ կապված խնդիրներ, միանշանակ դրանց վերաբերյալ խոսելու ենք։ Իսկ դուք հանդիպել եք իրանցիներին, իրենք ինչ են ասում, եւ փոխհատուցումը որքանով է համարժեք։ Մենք բավարարում իրենց։ Վերջին այս փուլերի ժամանակահատվածում անձամբ ես չեմ այցելել, բայց բնականաբար իմ այցերը անընդհատ են եւ շարունակական բնույթ են կրում, եւ հնարավոր է նաեւ ապագայում ունենանք այդ գիրանց, իհարկե դրա վերաբերյալ նաեւ հարաբերական տեղեկատվություն ներկայացվի, բայց թե աշխատակազմը, թե մեր մարզային ստորաբաժանումը բարբերաբար փորձում է process-ները մշտադիտարկել, իհարկե դարձյալ, հա, մեր մանդատը նկատի
պատի ունենալով եւ մանդատը որևէ կերպ չխախտելով, այս պահին ես ինքս, եթե սկսեմ փոխհատուցման չափերի վերաբերյալ խոսել, երևի թե դա էթիկապես կոռեկտ էլ չի լինի ու միգուցե նաեւ հստակ տեղեկատվություն չլինի, քանի որ ես չեմ այն մարմինը, որը որ փոխհատուցման հետ կապված հարցերը լուծողն է, այսպես ասած, ես խնդիրը բարձրաձայնողն եմ, եւ այս տեսանկյունից, եթե մենք ստանանք ահազանգեր կամ մշտադիտարկման արդյունքում պարզենք կամ պետական մարմիններից ստացած պարզաբանումների արդյունքում պարզենք, որ փոխհատուցման չափը բավարար չէ քաղաքացիների իրավունքները երաշխավորելու համար, միանշանակ այս առումով բարձրաձայնելու եմ։ Բայց այս առումով ձեզ դիմել են քաղաքացիներ, որովհետև պետական մարմինները բնականաբար ներկայացնում որ ամեն ինչ շատ լավ է, բայց բնակիչների զրույցներում մենք հակառակն ենք տեսնում։ Բնականաբար ես չեմ կարող սահմանափակվել միայն պետական մարմինների պարզաբանումներով, ավելին պետական մարմինների պարզաբանումները ոչ թե պետք է լինեն պարզապես հրճակագրային այսպես պարզաբանումներ, որ խոստանում ենք այսպիսի բան իրականացնել, իհարկե մենք մշտադիտարկում ենք process-ները եւ շատ ավելի մանրամասն տեղեկատվություն ենք հարցերի վերաբերյալ ստանում։ Այս խնդիրը իրականում շատ զգայուն խնդիրներից է եւ կարծում եմ սրան շատ զգայուն մեթոդաբանությամբ է պետք մոտենալ, որովհետեւ միանշանակ քաղաքացիների համար, բնակիչների համար սա ցավոտ process է եւ իհարկե քաղաքացիները շատ նաեւ բնական դժգոհություն կարող են ունենալ տարբեր խնդիրների մասով։ Մեզ այսպես անհատական դիմումների հավատեքստում հատուկ կոնկրետ քաղաքացիներ, հա, անհատական դիմումներ չեն ներկայացրել փոխհատուցման չափի եւ այլնի վերաբերյալ, բայց իհարկե մենք ինքներս մշտադիտարկման արդյունքում տեսնում ենք այդ ընդհանուր դժգոհությունը, եւ նաեւ դա է պատճառը, որ փորձում ենք այդ ամենի միջից դուրս բերել իրավական ասպեկտները, այնտեղ որտեղ պետությունը կարող է իր պարտավորությունը կատարած չլինել, եւ փորձում ենք այս առումով քաղաքացիների հետ կապված խնդիրները անընդհատ բարձրաձայնել ու դրանց համար լուծումներ ստանալ։ Եվ լուծումներ արդյոք ստանում եք կամ պատասխան արձագանք տեսնում եք գործնական առումով, թե հավաստիացումներ են, որ նկատի կունենան։ Չէ, խնդիրների մեծ մասի պարագայում կարող եմ նշել, որ այսպես բավականին մեծ առաջընթաց ունենք այն տեսանկյունից, որ շատ խնդիրների առնչությամբ իմ հաղորդակցությունը տվել է արդյունքներ, այսինքն մենք շատ խնդիրների առնչությամբ, չեմ ասում մեկ օրվա մեջ կամ մեկ ժամվա ընթացքում, բայց այսպես հնդացած արդյունքներ ունենում ենք, եւ ես հույս ունեմ, որ նաեւ այդ վերաբերմունքը մարդու իրավունքների պաշտպանի կողմից ներկայացվող թե առաջարկությունների, թե քննադատությունների նկատմամբ կպահպանվի, որովհետեւ նորմալ է, որպեսզի պետական համակարգում լինի մարմին, եւ դա նաեւ այս մարմնի ձևավորման հիմքում ընկած գաղափարն է, որը ներսից տեսնի խնդիրները, փորձի դրանք հաղորդակցել, որպեսզի դա նաեւ աջակցություն լինի պետական մարմինների լուծելու այդ խնդիրները, որոնք կարող են քաղաքացիների իրավունքների ավելի լայն պաշտպանություն ապահովել։ Իսկ ընդհանուր քանի բնակիչ է զրկվել տնից, ունեք տեղեկատվություն։ Այս մասով կխնդրեմ, որպեսզի ես ինքս ծեռնպահ մնամ այս վիճակագրությունը ներկայացնելուց դարձալ, որովհետև վիճակագրություն իրականացնողը ես ինքս չեմ, որպեսզի հանկարծ ոչ հավաստի տեղեկատվություն մենք այստեղ չհնչեցնենք։ Խոսենք նաև հունիսի 12-ին ազգային ժողովի դիմաց տեղի ունեցած բողոքի ակցիայից եւ ոստիկանության գործողությունների ցուցարարների հանդեպ։ Դուք անդրադարձել էիք լրագրողների զրույցում դեպքին եւ նշել էիք, որ ոստիկանություն անհամաչափ ուժեր կիրառել։ Այս առումով ձեր դիտարկումները ներկայացրել եք ոստիկանությանը։ Այս առումով կարծում եմ այնքան հրապարակային է եղել իմ գործունեությունը, որ իհարկե ոչ միայն քաղաքացիները, նաև պետական մարմիններն են լսել, տեսել խնդիրները։ Այո, ես նաև պարզ կարող եմ նաև հրապարակային ասել, ես բանավոր եմ հաղորդակցել խնդիրները այն տեսանկյունից, որ մենք անընդհատ գործ ենք ունենում խնդիրների հետ, որոնք շարունակական են։ Իհարկե, որոշակի զարգացումներ տարիների կտրվածքով լինում են կամ եղել են, բայց սրանք խնդիրներ են, որոնք իրոք շարունակական բնույթ են կրում։ Մասնավորապես բռնության դեպքերը այն իրավիճակում, երբ չկա այդ ձևաչափով ուժ գործադրելու անհրաժեշտություն, երբ օրինակ նույնիսկ կա հիմք ուժ գործադրելու, բայց այնպիսի ուժ է գործադրվում, որը միանշանակ համաչափ չէ, ավելի վտանգավոր դեպքեր, երբ անձը արդեն ոստիկանության իրավասության ներքո է գտնվում, այսինքն այդ պահին անձը ոստիկանության ձեռքերում է, շատ ավելի պարզ ասած, բայց շարունակվում է
բռնությունը, սա արդեն շատ ավելի վտանգավոր տեսակ է, վատ վերաբերմունքի տեսակ է դառնում, ոչ թե պարզապես անհամաչափուժի գործադրում է դառնում։ Ինչը մենք տեսանք Սամվել Վարդանյանի դեպքում, երբ ոստիկանության հսկողության տակ էր ամիսներ առաջ նա եղել եւ դուրս են եկել ոստիկաններ ավտոմեքենայից եւ դաժան ծեծեր են թարգվել դիմակավորված անձանց կողմից։ Ես իհարկե գործի վերաբերյալ չեմ ունենա, չեմ ուզենա այդպես վերջնական եզրահանգումներ ներկայացնել, որովհետեւ նախ մենք ունենք հստակ տեղեկատվություն նկարներով եւ այլն, բայց նաեւ պաշտպանական կողմը, վստահ եմ, քաղաքացու իրավունքների պաշտպանությունը իրականացնում եւ ես չեմ ուզենա հիմա որևէ տեղեկատվություն ներկայացնելով կամ վնասեմ օրինակ որևէ կերպ քաղաքացու իրավունքների պաշտպանությունը, կամ մենք այսպես շատ ծայրահեղացված տեղեկատվություն ներկայացնենք, շատ կարևորեմ այստեղ, որպեսզի ի սկզբանե կարևորել եմ, որպեսզի իրավասում արմինները պատշաճ քննություն իրականացնեն գործով, բայց նաեւ շատ կարևորեմ, որպեսզի քննության ընթացքում նաեւ հանրային հաղորդակցություն վարեն, որպեսզի բոլորի համար պարզ լինի, հա, դեպքի հետ կապված մանրամասները, որովհետև բնական է պաշտպանական կողմը մի բան է ասում, իհարկե իրավասում արմինը որևէ այլ բան կարող է ասել, բայց այստեղ դա չէ կարևորը, այստեղ կարևորը պատշաճ քննության արդյունքն է, եւ դրա արդյունքում դեպքի հստակ բացահայտումը, եւ դրանից բխող հետևանքների իրականացումը։ Հիմա իմ նշած խնդիրները իրականում վերաբերում են շատ երկար տարիներ ձգվող խնդիրների եւ դրանք տարբեր պատճառների արդյունք են, բայց այդ պատճառները չեն կարող հիմք հանդիսանալ տարբեր գործողություններ արդարացնելու համար։ Իսկ եթե հետ վերադառնանք հունիսի 12-ի դեպքերին եւ խոսենք ուժի կիրառման մասին, այստեղ երևի երկու հարցություն պետք է առանձնացնել։ Մեկը ընդհանրապես ուժի գործադրումը, եւ ես հատուկ նշեցի քաղաքացիների հետ զրույցները, հիվանդանոցում նրանց այցելությունը, իմ ստացած տեղեկատվությունը եւ այլն։ Այո, ինձ հիմք է տվել եզրակացնելու, որ եղել են անհամաչափուժի գործադրման դեպքեր։ Իհարկե ես նաեւ այցելել եմ ոստիկանների, ովքեր լուրջ վնասվածքներ ունեին, եւ իհարկե հիմա մեր այս քննարկումը չի նշանակում, որ մենք օրինակ արդարացնում ենք ոստիկանի նկատմամբ բռնությունը, բայց քննադատում ենք ոստիկանության կողմից քաղաքացիների նկատմամբ բռնությունը, չէ, բնականաբար երկուսն էլ դատապարտելի դեպքեր են, բայց առաջնահերթ պարտավորությունները պետությանն են պատկանում։ Այս ամենը դեպքերում ոստիկանությունը սխալ նաև կիրառելու արդյունքում է վնասվածքներ ստացել, մի մասը։ Տարատեսակ կարող են լինել պատճառները, մի մասի պարագայում օրինակ քաղաքացիների կողմից նետված իր արդյունքում կարող է ոստիկանը նույն վնասվածք ստացած լինել, ընդհանուր դարձյալ միմյանց հարվածելու արդյունքում, ձեր նշած դեպքերի պարագայում, սա արդեն կապ չունի, իրականությունը այն է, որ մենք պետք է ի վերջո կարողանանք նախ ունենալ այնպիսի պետական մարմիններ, այդ թվում ոստիկանություն, որը հստակ հասկանում է, թե որն է իր որպես հանրային իշխանություն իրականացնող անձի էթիկան, բարևարկությունը, զսպվածությունը եւ այլն, ուժի գործադրման հետ կապված ունենան հստակ գիտելիքներ, հմտություններ, բայց այստեղ սա մի հարթությունն է, երկրորդ հարթությունը հատուկ միջոցների գործադրումն է, կիրառումն է։ Այստեղ դեռևս կարծում եմ լուրջ հետազոտություններ, ուսումնասիրություններ են անհրաժեշտ հասկանալու համար, նախ առաջին հերթին արդյոք հատուկ միջոց կիրառելու, հենց այդ հատուկ միջոցը կիրառելու հիմքը ինչպիսին է եղել, արդյոք այդ հատուկ միջոցի կիրառումը համաչափ է եղել թե ոչ, սա կարծում եմ պետք է շատ լուրջ ուսումնասիրության առարկա լինի։ Իհարկե առաջին հերթին վարույթն իրականացնող մարմինների կողմից, քնչական մարմինների կողմից, եւ ես նաեւ ժամանակին պահանջել եմ, որպեսզի այս գործերով քննություն ընթանա, ինձ կարծես տեղեկատվությունը փոխանցվել, որ այս պահին գործով քննություն ընթանում է, բայց հարցը նաեւ մենք ենք ուսումնասիրում, իհարկե մենք չունենք քնչական մարմինների հնարավորություններ, այսինքն տարբեր հարցեր գնահատելու, վերջնական եզրահանգումներ անելու, բայց համաչափության գնահատման հետ կապված որոշակի հարցեր կան, որոնք մենք ինքներս ենք բարձրացրել մեր մանդատի շրջանակներում, եւ ես հույս ունեմ, որ տեղեկատվությունը ամբողջական ստանալուց հետո կփորձենք նաեւ համադրումներ իրականացնել, կփորձենք ամենաամփոփել եւ մեր մանդատի շրջանակներում եւս պետք է փորձենք հարցի վերաբերյալ եզրահանգումներ կայացնել այդ հարաբերական նաեւ։
Հունիսի 12-ի դեպքերի հետ կապված 107 քաղաքացի վնասվածք է ստացել, 57-ը բեկորային վնասվածք է ստացել։ Դուք ասացիք, որ հրապարակային ձևով հայտնել եք ձեր կարծիքը եւ ձեր դիտարկումները, որ անհամաչափ ուժ է կիրառվել, բայց ոստիկանություն ինչու արձանագրություն չի ներկայացրել ձեր դիտարկումները, միգուցե այդպես ավելի ընթացք ստանա կամ հաշվի առնվի։ Իրականում մենք հաղորդակցության մեջ ենք բոլոր պետական մարմինների հետ, նաև ոստիկանությունից ենք պարզաբանումներ պահանջել, որովհետև մեզ համար կարևոր է ստանալ նաև հիմնավորումը, հա, թե այդ պահին ոստիկանությունը նախ ինչու է համարել, որ կա հիմք հատուկ միջոցը կիրառելու, եւ ինչպես է ստացվել, որ ձեր նշած իրավիճակում այս քանակությամբ քաղաքացիների հետ կապված խնդիրներ են հայտ եկել վնասվածքների մասով, այո, բնականաբար լուրջ վնասվածքների մասով, սա շատ լուրջ խնդիր է, նաև սա կարծում եմ բոլորիս համար ցավալի խնդիր է, որովհետև անկախ նրանից, թե ինչ գործառույթ ենք մենք իրականացնում այս պետությունում, իհարկե ցավալի է, երբ կարող են լինել քաղաքացիների հետ կապված նման խնդիրներ, ոստիկանության եւ քաղաքացիների միջև բախումներ, հատուկ միջոցների կիրառման նման դեպքեր եւ այլն, եւ այս տեսանկյունից հաղորդակցությունը անընդհատ է վարվում։ Նորից եմ ասում, շատ հարցերի վերաբերյալ մենք չունենք քնչական մարմիններին բնորոշ տարբեր գործիքակազմեր, որպիսի կարողանանք այսպես վերջնական եզրահանգումներ անել, բայց ես վստահ եմ, որ առնվազն մեր ստացած ինֆորմացիայի հիման վրա կոնե մեր մանդատին վերաբերելի առնվազն եզրահանգումներ հնարավորություն կունենանք իրականացնելու եւ բնականաբար հրապարակային կներկայացնենք։ Հիմա Զարիա 3 նռնակ իրարելու հետ կապված դուք նշեցիք լրագրողներիս հետ զրույցում, որ դիմել եք ոստիկանություն, որպեսզի պարզաբանումներ տան, պատասխան ստացել եք թե ոչ։ Այս պահին դեռևս չենք ստացել պատասխան, ավելին ասեմ, ես հատուկ բարձրացրել եմ, բայց ես հատուկ բարձրացրել եմ նաեւ լրագրողների հետ կապված հարցումներին պատասխանելու հետ կապված, հա, այդ խնդիրը, քանի որ լրագրողները նաեւ ինձ հետ ճապազրույցի ընթացքում հարցը բարձրաձայնեցին, եւ հետեւողական եմ լինելու, որպեսզի փորձենք ստանալ պարզաբանումներ ոչ միայն բովանդակային, նաեւ լրագրողական հարցումներին պատասխանելու հետ կապված, եւ կարողանանք ինֆորմացիայի վերաբերյալ հստակ կանոններ ունենալ, հա, թե ինֆորմացիան ինչպես է շրջանառվում, որովհետեւ ես ինքս էլ եմ հասկանում նաեւ որպես իրավաբան մասնակետ, որ կարող է լինել օրինակ տեղեկատվության տեսակ, որը հրապարակման ենթակա չէ, բայց առնվազն նույնիսկ այս ինֆորմացիան պետք է մարդկանց հասանելի լինի, որպեսզի մարդիկ կարողանան պատշաճ վերահսկողություն, հանրային վերահսկողություն իրականացնել խնդիրների հետ կապված։ Որովհետև մենք անընդհատ խոսում ենք, օրինակ, չգիտեմ, փակ հաստատությունների մասին, ասում ենք, որ օրինակ զինված ուժերն են համանման, չասեմ ամբողջությամբ, բայց համանման բովանդակություն ունեցող հաստատություններ, քրեակատարողական հաստատություններ եւ այլն, այո, մենք էլ ենք ընդունում, որ սրանք համանման փակ, օրինակ, հա, քրեակատարողական հաստատությունը փակ հաստատություն է, բայց դա չի նշանակում, որ այնքան փակ պիտի լինի, որ հանրային վերահսկողությունը բացառվի այդ ամենի նկատմամբ, եւ նույնը այս դեպքերին վերաբերում, հետեւաբար մենք հիմա փորձում ենք հասկանալ տրամաբանությունը, կանոնները, ձևաչափը, այդվում լրագրողական այս հարցումներին նման կերպ պատասխանելու հետ կապված, եւ բնականաբար մարդու իրավունքների համատեքստում լուծելու ենք այդ խնդիրները։ Մասնավորապես ինչ հարցով եք դուք դիմել ոստիկանություն, այսինքն որքանով է թույլատրելի օգտագործել Զարիա 3, ինչ հարց խնդիր եք բարձրացնել։ Մենք պարզապես ուսումնասիրել ենք այն իրավական ակտերը, որոնք կարգավորում են ընդհանրապես հատուկ միջոցների հետ կապված եւ դրանց կիրառման հետ կապված հարցերը, եւ որոնք հստակ կանոններ են նախատեսում հատուկ միջոցների կիրառման հետ կապված։ Այդ կանոնների համատեքստում ձևակերպել ենք հարցեր հասկանալու համար, թե արդյոք այդ կանոնները պահպանվել են, թե ոչ, եւ դրա համատեքստում նաեւ մենք ինքներս պատկերացրել ենք, հա, թե ինչպես պիտի գնահատենք հատուկ միջոցի կիրառման իրավաչափությունը, այդ թվում համաչափության եւ վերաբերելի այլ հարցերի ու հանգամանքների համատեքստում։ Բայց արդյոք թույլատրելի այդպիսի տեսակներ օգտագործելը։ Ես այս փուլում ընդհանրապես չխոսեմ կոնկրետ տեսակի վերաբերյալ, որովհետեւ մեզ այս փուլում դեռևս պաշտոնական, հա, այդ թվում հանրությանը պատասխան չի ներկայացվել, թե ինչ տեսակի հատուկ միջոց է կիրառվել։ Մենք դրա վերաբերյալ տեղեկատվություն ունենալուց հետո նաև ուսումնասիրելու ենք այդ հանգամանքը։ Ըստ էության փաստորեն դուք 10-ից ավել է ինչ դիմել եք ոստիկանություն եւ որևէ պատասխան չկա։ Այս ամենը նորմալ է համարում։ Բնականաբար նախ մեզ պատասխանելու օրենքով սահմանված ժամկետներ իհարկե կան, բայց նաև բանավոր հաղորդակցություն ենք վարում մեր գործընկերների հետ, հատուկ շեշտադրեմ, որ ներքին գործերի
Երևի նախարարության հետ մենք չունենք խնդիր մեր պահանջներին, հա, պարզաբանումներ ներկայացնելու պահանջներին ժամկետների տեսանկյունից, հա, ինքնատունում համակարգային խնդիրներ, հա, ժամկետները պահպանելու առումով, որովհետև սովորաբար ներքին գործերի նախարարությունը պահպանում է պարզաբանումներ ներկայացնելու համար նախատեսված ժամկետները։ Կոնկրետ այս գործով պարզապես մեկ անգամ էլ շեշտադրեմ, որ այո, շատ կարևոր է, որպեսզի հանրությունը ստանա պատշաճ տեղեկատվություն, նույնիսկ այն հարցերի վերաբերյալ, որոնք հրապարակման ենթակա չեն, օրինակ, հանրությունը հստակ տեղեկացված լինի, որ կոնկրետ այս տեսակի տեղեկատվությունը հրապարակման ենթակա տեղեկատվություն չէ, եւ դա է պատճառը, որ չի հրապարակվում, եւ մնացալ տեղեկատվությունը բնականաբար օգտագործվել է Զարյա 3, թե ոչ, որովհետեւ քաղաքացի նկատմամբ է վերջը իրականացվում եւ չպետք է ներկայացվի մանրամասները։ Նկատի ունենալով նաեւ տարբեր իրավական չափանիշներ, կամ պիտի ներկայացվի տեղեկատվությունը, կամ պիտի հստակ պարզաբանում ներկայացվի, թե տեղեկատվությունը ինչու չի ներկայացվում, օրինակ այն պատճառով, որ այդ տեղեկատվությունը ընդգրկված է այն տեղեկությունների ցանկում, որը հրապարակման ենթակա չէ, օրենքով պահպանվող է, եւ այլն։ Եւ սա է պատճառը, որ անընդհատ եմ շեշտադրում այդ հանրային հաղորդակցության կարևորությունը։ Ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանն ասում է, որ քրեական վարույթ է նախաձեռնվել եւ գործը կքննեն։ Այսինքն ստեղծվել է մի իրավիճակ, որ ոստիկանությունը կիրառել է այդ միջոցները, բայց հիմա որևէ պարզաբանում չի ներկայացնում, ասում է, որ պետք է քնչական այս առումով քրեական վարույթ նախաձեռնելը, պետք է ինքը պատասխանի, քննություն իրականացնի։ Այսինքն այստեղ իրավունքների խախտում դուք չեք տեսնում։ Այստեղ տրամաբանության տեսանկյունից կուզանամ խոսալ մի փոքր։ Քնչական մարմինների առումով կարևոր է, որպեսզի քնչական մարմինները քննության հետ կապված տեղեկատվություն ներկայացնեն, բայց կան տեղեկատվության տեսակներ, իմ կարծիքով, որոնք տնօրինողը հենց ներքին գործերի նախարարությունն է կամ ոստիկանությունը, եւ այս տեղեկատվության տեսակները բնականաբար կարող են հենց նրանց կողմից հրապարակվել կամ ներկայացվել, եթե իհարկե դարձյալ նորից եմ շեշտադրում, խոսքը հրապարակման ենթակա տեղեկատվության մասին է, հետեւաբար այս առումով այնքան էլ իրավական տեսանկյունից ճիշտ չեմ համարում ամբողջ պատասխանատվությունը բացառապես քնչական մարմինների վրա թողնել, որովհետեւ դարձյալ քննության ընթացքի վերաբերյալ տեղեկատվություն, այո, բնականա հենց քնչական մարմինները պետք է փոխանցեն։ Այդ որոշումը կայացրել է ոստիկանությունը ըստ էության։ Իհարկե, դարձյալ իրականացվել եւ այլն, այս առումը որևէ պարզաբանում չի ներկայացվում ոստիկանության կողմից։ Դարձյալ որոշակի տեղեկատվության տեսակներ կարող են լինել, որոնք հենց քննության փաստի ուժով էլի հրապարակման ենթակա չլինեն, բայց կան վստահաբար տեղեկատվության տեսակներ, որոնք որոնց վերաբերյալ, այսպես ասած, պատասխան միանշանակ կարող է նաև իրավասում արմնի կողմից տրվել։ Հունիսի 28-ին առողջապահության նախարարը որոշում է կայացրել, որով թույլատրելի է համարվում Զարյա 3-ի օգտագործումը, այս առումով եւս հարցեր են առաջանում, թե ինչու հունիսի 12-ից հետո նման որոշում կայացվեց։ Սա ձեզ մոտ հարցեր չի առաջացնում եւ արդյոք նախարարությունը այս հարցով դիմել է։ Այս բոլոր հարցերը ըստ էության մեր մշտադիտարկման ներքո են գտնվում եւ բոլոր նման տեղեկատվությունները, որոնք հրապարակային դաշտում ի հայտ են գալիս կամ նաեւ ոչ հրապարակային պարզապես մեզ են ներկայացվում, մենք իհարկե փորձում ենք հաղորդակցել եւ դրանց հետ կապված պարզաբանումներ ստանալ։ Իրականում որպես մարդու իրավունքների պաշտպան երևի թե ինձ մոտ ոչ թե պարզապես տարբեր խնդիրների առնչությամբ հարցեր պիտի առաջանան, այլ պիտի հստակ լինի, հա, տրամաբանությունը։ Տեսնում ենք արդյոք որևէ տեսակի իրավունքի խախտում, որևէ գործողության արդյունքում, թե ոչ, եւ նոր դրանից հետո իրականացնենք մեր համապատասխան գործառույթները, երբ ստանանք այս ամենի վերաբերյալ, հա, ամբողջական ինֆորմացիա, նաեւ գնահատման ենթակա հանգամանք կարող է դառնալ այս խնդիրը։ Բայց կարող ենք ինչ-որ առումով իրավունքի խախտում դա գնահատել, հաշվի առնելով, որ փաստորեն հունիսի 12-ից հետո է նման որոշում կայացվում եւ հենց այդ տեսակի օգտագործման հետ կապված Զարյա 3-ի։ Դարձյալ սրա վերաբերյալ կարելի է խոսել, երբ որ վերջնական ասպես հստակ ինֆորմացիա ունենանք, նորից որպեսի ճիշտ տեղեկատվություն փոխանցենք, հանկարծ սխալ տեղեկատվություն փոխանցած չլինենք հարցի առնչությամբ։ Որքանով է ստացվում կապը պետության եւ գերատեսչությունների իրավասում արմինների եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, որովհետև վերջին շրջանում այսպես տպավորություն ամեն դեպքում ստեղծվում, որ դուք ներկայացնում եք ձեր դիտարկումները, ձեր մտահոգությունները ամիսներ շարունակ, բայց արձագանք չի ստանում։ Ես հատուկ շեշտադրեմ, որ ուրախ եմ իրականում այն հանգամանքի առնչությամբ, որ պետական իրավասում արմինների հետ
կարևոր համագործակցություն ունենք այն տեսանկյունից, որ նրանք հարգում են մարդու իրավունքների պաշտպանի մանդատը, քանի որ ես ինքս հնարավորություն եմ ունեցել, հիմա էլ խոսում եմ տարբեր խնդիրների վերաբերյալ, որոնց հետ կապված միգուցե պետական տարբեր մարմիններ, պաշտոնատար անձինք ունենան լրիվ այլ տեսակետ կամ կարծիք, բայց չի եղել մի դեպք, երբ զգամ, որ իմ անկախությունը որևէ կերպ սահմանափակվում է, այդ թվում նման խնդիրների վերաբերյալ խոսելու համատեքստում, եւ սա շատ կարեւոր ձեռքբերում եմ համարում, որովհետեւ շատ-շատ մեծ թիվ են կազմում այն պետությունները, որտեղ մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունները պետության կողմից պարզապես հալածանքների են ենթարկվում, ընդհանեն այն պատճառով, որ օրինակ մարդու իրավունքների պաշտպանը կամ որտեղ հանձնաժողովներ են գործում հանձնաժողովի անդամը, իրեն թույլ է տվել որևէ տեսակետ արտահայտել, որը չի համընկել պետության տեսակետի հետ։ Այլ հարց է, որ կան խնդիրներ, որոնք շատ համակարգային են, եւ դրանց ուղղությամբ պետք է ոչ միայն այսպես շուտապույտ քայլերով փորձենք լուծումներ գտնել, այլ պետք է պրոֆեսիոնալ լուծումներ գտնվեն։ Եվ ես անընդհատ հաղորդակցում եմ պետական մարմիններին այն հանգամանքը, որ մեր հիմնական խնդիրներից մեկը նաեւ այն է, որ շատ դեպքերում մենք խնդիրը բացահայտում ենք, բայց խնդրի լուծման ուղղությամբ կամ շատ դանդաղ տեմպերով ենք գնում, կամ շատ դեպքերում խնդրի լուծման ուղղությամբ իրականացվող քայլերը ընդհանրապես պրոֆեսիոնալ չեն լինում, եւ դրա պատճառով մենք ոչ թե ունենում ենք խնդիրների լուծումներ, այլ ունենում ենք քաոտիկ իրավիճակ խնդիրների պահպանմամբ կամ խնդիրների մի փոքր վերափոխմամբ։ Եվ այս տեսանկյունից ես շատ կարևոր կհամարեմ, որպեսզի պետական իրավասու մարմինները այս չափանիշները հիմքում ունենան տարբեր հարցերի վերաբերյալ լուծումներ գտնելիս, բայց ինչ խոսք, նաև կան հարցեր, որոնց հետ կապված, կարծում եմ, մեր բարձրաձայնած խնդիրները, մեր հաղորդակցությունը իր արդյունքները տվել է, եւ կան խնդիրներ, որոնք լուծումներ ստացել են, իսկ անհատական դեպքերով բազմաթիվ են դեպքերը, երբ մենք պետական մարմինների հետ հաղորդակցություն վարելով մարդկանց անհատական խնդիրներ փաստացի կարողանում ենք լուծել շատ նույնիսկ վաղ փուլում, այսինքն խնդիրը նույնիսկ չի հասնում այն իրավունքի խախտման վերաբերյալ որոշում կայացնելուն եւ այլն, որովհետեւ այդ միջանկյալ փուլում խնդիրը լուծում է ստանում։ Այսինքն կարկանդված չեք բարձրաձայնելու խնդիրների մասին։ Դե կարծում եմ հիմա արդեն նույնիսկ ավելորդ է պարզապես խոսել այն մասին, կաշկանդված եմ թե ոչ, որովհետև իմ գործունեությունը արդեն 1 տարուց ավելի է ընթացել, եւ կարծում եմ բոլորն են տեսել հրապարակային իմ կողմից խնդիրների վերաբերյալ խոսելը, այդ թվում այնպիսի խնդիրների, որոնց առնչությամբ տարբեր այլ մարմիններ այլ տեսակետ ունեն, օրինակ կալանքի կիրառման պրակտիկայի հետ կապված, նույն ոստիկանության կողմից ուժի գործադրման համաչափության կամ անհամաչափության հետ կապված խոշտանգում նրանք պատ վերաբերմունքի դեպքերին առնչվող գործերի քննության հետ կապված եւ այլն եւ այլն։ Այսինքն այս մասին կարծում եմ, որ ոչ թե արդեն կարիք կա խոսելու, այլ փաստն է ցույց տվել այն ինչ գոյություն ունի։ Բայց դուք ասում եք, որ արձագանքում են շատ դեպքերում եւ հաշվի են առնվում ձեր դիտարկումները, բայց քաղաքական հնչեղություն ունեցող հարցերում արդյոք ինչ վերաբերմունքն է։ Քաղաքական հնչեղություն ունեցող հարցերի հետ կապված կախված նրանից, թե որն ենք համարում քաղաքական հնչեղություն ունեցող հարց։ Օրինակ, արդյոք համարում ենք հավաքների ժամանակ գործադրվող ուժը քաղաքական հնչեղություն ունեցող հարց, կամ օրինակ կալանք կիրառելը քաղաքական նպատակներով։ Իդեպ վերջին ամիսներին ես նկատում եմ, որ կան բազմաթիվ դեպքեր, երբ անձինք, այդ թվում քաղաքական գործունեություն իրականացնող կամ իրականացրած անձինք, կամ նրանց նկատմամբ կալանքի փոխարեն այլ խափանման միջոցներ են կիրառվում, կամ փոխարինվում է կալանք խափանման միջոցը եւ այլն, եւ սա նաեւ իմ կարևոր ձեռքբերումներից եմ համարում, քանի որ այս խնդիրը ոչ միայն բարձրաձայնել եմ պարզապես, այլ նաև անընդհատ հաղորդակցություն եմ վարել խնդիրը լուծելու ուղղությամբ, իհարկե նկատի ունենալով այն հանգամանքը, որ ինքս չեմ կարող միջամտել կոնկրետ գործերին այս հարցերով, քանի որ այստեղ ունենք դատարանի գործունեություն եւ մարդու իրավունքների պաշտպանը սահմանափակված է դատարանների գործունեությանը միջամտելու հարցերով, բայց խնդիրների բարձրաձայնումը եւ անընդհատ հաղորդակցումը կարծում եմ նաև տալիս է, միգուցե ոչ շատ արագ տեմպերով, բայց վստահաբար
տալիս է իր արդյունքները։ Օրինակ որ դեպքով, որ հանրությանը հայտնի է։ Ես այսպես կոնկրետ դեպքեր չթվարկեմ, բայց այդ թվում հանրությանը հայտնի բազմաթիվ դեպքեր են եղել, օրինակ, երբ կալանքի փոխարեն կիրառվել է այլ խափանման միջոց, վստահաբար դուք էլ եթե մի փոքր մշտադիտարկում անեք, որի նախկին քաղաքապետ Մամեկոն Ասլանյանի դեպքներ, որ 2 տարի 7 ամիս նա կալանավորված էր եւ փաստացի 10 միլիոն գրավի դիմաց ազատ արձակվեց։ Այս դեպքն էլ կարևոր դեպքերից է եւ այլն։ Ես նորից եմ կրկնում, ես իրավասու չեմ կոնկրետ դեպքերով զբաղվելու այս հարցերով, որպեսզի նաեւ տպավորությունը այնպեսին չլինի, որ ես կարող եմ ինձ թույլ տալ միջամտել դատարանի գործունեությանը։ Ոչ, բնավ, եւ ես շատ հարգում եմ դատական իշխանության գործունեությունը ցանկացած բնակավարում, այդ թվում այս ոլորտում, բայց նորից այս դեպքերի ամբողջությունը, դրանց բովանդակությունը եւ այլն ինձ հիմք է տվել եզրակացնելու, որ կան ոլորտի հետ կապված խնդիրներ, ես դրանք բարձրաձայնել եմ եւ գրեթե բոլոր մարմիններին նաեւ անընդհատ հաղորդակցել եմ այդ հանգամանքը։ Բայց ըստ էության կոնկրետ այս դեպքի հետ կապված նա 10 միլիոն դրամի դիմաց գրավի դիմաց ազատ արձակվեց, այն դեպքում եմ 2 տարի 7 ամիս կալանավորված էր, այսինքն արդեն իսկ խախտում կար, այստեղ մարդու իրավունքների խախտում չեք տեսնում։ Այստեղ տարբեր հարցեր կարող են բարձրացվել, իհարկե մարդու իրավունքների խախտում ճանաչելու համար պետք է տարբեր փաստական հանգամանքներ գնահատման առարկա դառնան, եւ նաեւ դա է պատճառը, որ նույն մարդու իրավունքների եվրոպական դատարանը նմանատիպ գործերով մինչ որոշում կայացնելը բավականին երկար ժամանակահատված է ունենում բոլոր հնարավոր փաստերը գնահատելու համար։ Ես չխոսեմ իրավունքի խախտման մասին, որովհետև դարձյալ այստեղ դատարանի հետ գործ ունենք, եւ ես միանշանակ թե օրենսդրությունը կխախտեմ, եթե այդպիսի հայտարարություն անեմ, թե նաեւ իմ բարեվարկությունը կխախտեմ որպես հանրային պաշտոնատար անձ, բայց բոլոր համանման դեպքերով շատ կարևոր է նկատի ունենալ նույն կալանքի երկարատևության հարցը։ Արդյոք հիմնավորված է այդպիսի երկարատև կալանքը նախնական եւ այլն, բազմաթիվ հարցեր կան, եւ նաեւ ես ինքս այդ թվում ազգային ժողովում իմ տարեկան հաղորդումը ներկայացնելիս խոսել եմ այն մասին, որ կալանքի տակ գտնվող անձինք Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ թիվ են կազմում ազատությունից զրկված անձանց համատեքստում, եւ սա եւս միջազգային չափանիշների տեսանկյունից կարող է խնդրահարույց դիտարկվել, եւ այդ է պատճառը, որ այս ընդհանուր դիտարկումները պետք է յուրաքանչյուր կոնկրետ գործով անձանց համար հիմք հանդիսանան, այս ազդակները ստանալու, եւ այս ազդակների համատեքստում նաեւ այդ իրավական չափանիշները իրականություն դարձնելու Հայաստանում։ Հիմա կալանքը անընդհատ երկարաձգելու վառ օրինակ է ՀԿՓ նախագահ Արմեն Աշոտյանի դեպքը, երբ անընդհատ միջնորդություններ են ներկայացում այս հարցով եւ անընդհատ կալանքը նրա 2 ամսով, 3 ամսով երկարացվում է։ Այս առումով պատրաստվում եք որևէ քայլեր ձեռնարկել։ Ես դարձյալ, ինչպես նշեցի, քանի որ դատարանն է որոշում կայացնում, ես անհատական գործերով չեմ հնարավորություն ունեմ պարզապես միջամտելու հակառակ պարագայում, մի շարք նորմեր խախտած կլինեմ, բայց ինչպես ի սկզբանե նշեցի, բայց ներողություն, եթե անձի մարդ խախտում է լինում իրավունքների, այդ դեպքում չի կարող մարդու իրավունքների պաշտպանը դիմել։ Եթե դատական, եթե դատարանն է հակեմ պահում եւ ազատությունը զրկում են նրան։ Հատասակ, եթե դատարանն է որոշում կայացնող սուբյեկտը, այստեղ մարդու իրավունքների պաշտպանը ընդհանրապես չի կարող միջամտել, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը հստակ արգելք է սահմանում չմիջամտելու որևէ կերպ դատական իշխանության եւ դատավորների գործունեությանը, բայց բացի նրանից, որ բառացի է սա սահմանված մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենսդրությամբ, նաեւ միջազգային չափանիշներն են իհարկե այդպիսին, նույնիսկ միջազգային չափանիշները խնդրահարության դիտարկում մարդու իրավունքների պաշտպանի կողմից դատավորների նկատմամբ կարգապահական վարույթի հետ կապված որոշակի նյութեր իրավասու մարմիններին փոխանցելը, բայց եթե մի կողմ թողնենք այս բոլոր հարցերը, նորից հետ վերադառնանք մեր խնդրին կալանքի հետ կապված, դարձյալ հատուկ շեշտադրեմ, որ իհարկե իրավական տեսանկյունից հնարավորությունն առկա է կալանքի երկարաձգման միջնորդություններ ներկայացնելու եւ հիմքեր ունենալու պարակայում, սա բնականաբար նորմալ կլինի, բայց երբ մենք ունենք չափազանց շատ դեպքեր, ընդ որում նաեւ ոչ այդքան շատ քաղաքական հնչեղություն ունեցող բազմաթիվ այլ դեպքեր կան իրականում, որոնց վերաբերյալ հանրությունը նույնիսկ ընդհանրապես տեղեկացված չէ, եւ կան կալանքների երկարատևության հետ կապված խնդիրներ, բնականաբար սա հարցեր առաջացնում է եւ այդ հարցերը պետք է հասցեավորվեն միանշանակ եւ խնդիրները պետք է լուծվեն։ Այսինքն դուք այստեղ տեսնում եք քաղաքական երանգ, որ քաղաքական նպատակներով երկարաձգվում է
կոնկրետ այս դեպքով։ Ես ճիշտ ասած այս հարցի վերաբերյալ իհարկե մի քանի անգամ խոսել եմ, բայց հիմա էլ կուզենամ հատուկ արձանագրել, որ այն իրավիճակում, երբ մենք ունենանք վերջնական եզրահանգում այն մասին, որ որևէ դեպքով կա օրինակ, հա, քաղաքական հետապնդման հաստատված փաստ, հրապարակային մնականաբար ես հանդես եմ հաստատվի։ Արդյոք սա հիմք չէ։ Տարբեր հանգամանքներ նկատի ունենալով, նաև այն հանգամանքները, թե արդյոք օրինակ անձանց հետ կապված գործերի քննությունը շինծու է թե ոչ եւ բացառապես քաղաքական է, տարբեր չափանիշներ կան դրանք գնահատելու։ Բայց ամեն դեպքում այն քաղաքական գործիչներ, ովքեր ակտիվություն են ցուցաբերում կամ այդպես սուր ելույթներով են հանդես գալիս իշխանության հանդեպ, մենք տեսնում ենք, որ Կալանքի ինստիտուտը շատ ակտիվ գործում է նրանց դեպքում։ Ես այսպես նշեմ, Հայաստանը, եթե դիտարկենք ընդհանուր թե տարածաշրջանային, թե ամբողջ եվրոպական, հա, տարածաշրջանի համատեքստով, չի դիտարկվում խոսքի ազատության տեսանկյունից ամենալուրջ խնդիրներն ունեցող երկրների թվում, եւ մենք էլ կարող ենք փաստացի, հա, այսօր տեսնել Հայաստանում տարատեսակ մարդկանց, ովքեր ոչ միայն իրենց կարծիքն են արտահայտում, այլ իմ խորին համոզմամբ իրենց կարծիքը ոչ իրավաչափ եղանակով են արտահայտում, այսինքն իրացնում են խոսքի ազատության իրավունքը ոչ իրավաչափ եղանակով, եւ գրեթե բոլոր դեպքերում այդ իրացումը հենց քաղաքական երանգավորում ունի, եւ կան բազմաթիվ նման անձինք, ովքեր այս պահին էլ հանգիստ ազատորեն կարողանում են իրենց տեսակետները ներկայացնել։ Հետևաբար, այստեղ շատ ավելի լայն գնահատման առարկա կարող է լինել յուրաքանչյուր նման դեպքը։ Իհարկե, իրավասում ես չեմ բացառում բնականաբար ձեր ներկայացրած հանգամանքները, բայց ընդհանուր համատեքստի մեջ նաև ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում շատերն են արտահայտում այդ թվում քաղաքական հարցերի վերաբերյալ իրենց կարծիքը, եւ այս տեսանկյունից իրականում կարծում եմ, որ մի փոքր այլ դրամաբանությամբ մենք պետք է կարողանանք հարցին մոտենալ, բայց ինչ խոսք, եթե կան մարդիկ, ովքեր քաղաքական գործունեությամբ են զբաղվում եւ կարծում են, որ իրենց նկատմամբ իրականացվող գործերի քննությունը կամ դատավարությունը բացառապես քաղաքական նպատակներ ունի, այս ամենի վերաբերյալ բոլորս կարող ենք վերջնական եզրահանգումներ արտահայտել այն պարագայում, երբ արդեն հասկանանք վերջնական նաև դատական ակտի արկայության հանգամանքը, որովհետև նաև շատ դեպքեր կան, երբ դատարանները նույն ազատությունից ցրկումը իրավաչափ չեն համարում, կալանք չեն կիրառում շատ դեպքերով, կամ հիմնավորված չեն համարում անձանց նկատմամբ ներկայացրած մեղադրանքը։ Այսինքն, այստեղ չպետք է ծայրը հեղացված մոտեցումներ ցուցաբերենք, այստեղ պետք է պարզապես հավասարակշռված մոտեցում ցուցաբերենք եւ ամեն անհատական դեպքով կարողանանք հասկանալ, արդյոք գործի հիմքում կա բովանդակություն էություն թե ոչ։ Եթե չկա եւ բացառապես քաղաքական նպատակով է, իհարկե սա խնդիր է եւ պետք է բացառվեն այդպիսի դեպքերը։ Բայց ինչպես է լինում, որ նույն դեպքը, ինչպես դուք նշեցիք, որ իրենց կարծիքն են արտահայտում, երբեմն ոչ համաչափ ձևով, շիշ ձևով, նույնիսկ ասենք օրինակ պատգամավորների դեպքում, բայց պատգամավորների դեպքում ընթացք չի ստանում, բայց եթե քաղաքացի նման հայտարարություններ անի, արդեն քրեական գործեր կհաջորդեն։ Բազմաթիվ նաև քաղաքացիների հետ կապված դեպքեր կան, երբ ընդհանրապես նույնիսկ գործերի քննություն չի ընթանում, որովհետև խոսքի ազատության իրավունքի իրացումը տեղի է ունենում ոչ իրավաչափ եղանակով, ավելին ես նշեմ, նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանի գործունեության հետ կապված շատ դեպքերում խոսքի ազատությունը իրացվել է այն ձևաչափով, որը ընդհանրապես չի համապատասխանում իրավական չափանիշներին, ավելին դրա մասին նույնիսկ խոսել է մարդու իրավունքների ազգային հաստատությունների եվրոպական ցանցը, հատուկ անդրադառնալով Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ, հա, տարբեր թիրախավորման դեպքերին, բայց օրինակ այս գործերով այլ քննություններ չկան, կամ շատ այլ դեպքեր, շատ այլ գործեր, որոնց հետ կապված ակնհայտ է, որ խոսքի ազատությունը իրացվում է իրոք ոչ իրավաչափ եղանակով, ատելության խոսքի բազմաթիվ դրսևորումներ կան, տարբեր քաղաքական գործիչներ կան, որոնք հենց այդպիսի խոսք են օգտագործում։ Օրինակ հենց ազգային ժողովում եւ ձեր տեխնացություններ ներկայացվում, մեծ վեճի ականատես մենք եղանք տեխնացուի եւ բաստացի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարի միջեւ, եւ նա վերջինիս ասում էր, որ լեզուն ականջները կկտրի։ Ոչ միայն նշված դեպքը, նույն ձեր կողմից հիշատակված տեխնացուն իմ հետ կապված օրինակ դիրառում է խոսք, որը իրավաչափ չէ։
Հիմա ես դրա համար եմ ասում, այսինքն այս դեպքերը այնքան շատ են, քաղաքացու տարբերություն ամեն դեպքում այստեղ հաշվի չի առնում։ Պաշտոնյայի պարագայում իհարկե կան նաև հանրային ծառայողին վերաբերելի էթիկայի վարքագծի կանոններ եւ այլն, այստեղ դա է հիմնական տարբերակումը, բայց միանշանակ է, որ եթե խոսքը վարչական կամ քրեական պատասխանատվության մասին է, այստեղ յուրաքանչյուրն է պատասխանատու իր արարքների համար, անկախ նրանից պաշտոնատար անձը թե ոչ։ Բայց ամեն դեպքում ընթացք չստացավ։ Դրա համար եմ ասում, նախ պետք է հասկանալ, թե արդյոք այդ գործողությունները բավարարում են քրեական վարույթ նախաձեռնելու չափանիշը, թե ոչ, որովհետև քրեական վարույթ նախաձեռնելու այդ շեմը շատ-շատ բարձր է։ Բայց կան իրավիճակներ, երբ ես էլ եմ սրա մասին շատ հաճախ խոսում։ Օրինակ, հա, խոսքի տեսակը չի բավարարում քրեական պատասխանատվության ենթարկվելու շեմը, բայց միևնույն է, ինքը իրավաչափ խոսքի տեսակ չէ, այստեղ շատ կարևոր է, որպեսզի նաև հանրային գործիչները, խոսքը միայն պաշտոնատար անձանց մասին չէ, ընդհանրապես հանրային գործիչները նաև կարողանան հակազդող վարքագիծ ցուցաբերել, այսինքն ցույց տան, այդ թվում իրենց հրապարակային խոսքի միջոցով, որ այս տեսակի վարքագիծը ճիշտ վարքագիծ չէ, թեպետ օրինակ, հա, այս տեսակի վարքագիծը չի հատում կամ չի բավարարում քրեական պատասխանատվության ենթարկելու։ Որովհետև լեզուն կտրել, ակաշ կտրելը սպառնալիք է։ Իհարկե, ես չեմ դարձալ գնահատող մարմինը, բայց նորից եմ ասում, նմանատիպ դեպքերը բավականին շատ են եւ մենք ոչ թե պիտի տարբերակենք, հա, այս մարդը ասած, այս մարդու պարագայում խնդրահարույցը, մյուսի պարագայում խնդրահարույց չէ, ոչ, մենք պետք է շատ համակարգային մոտեցում ցուցաբերենք խնդրին եւ փորձենք հասկանալ, թե այդ խնդիրները հաղթահարելու ինչ մեխանիզմներ են գտնում։ Խոսենք եւս մեկ ցավոտ խնդրից, գերիների հարցով, ինչ կարող եք ասել, ընդհանուր առմամբ քանի գերի ունենք մենք Ադրբեջանում եւ ինչ տեղեկություններ ունեք իրենց մասին, կարողանում եք կապ հաստատել թե ոչ։ Դարձյալ թվերի վերաբերյալ ես չխոսեմ, որովհետեւ չեմ կարծում, որ այդ առումով իրավասում առնեմ, իհարկե բնականաբար ինքս տեղեկատվություն հավաքում եմ եւ դա օգտագործում ենք հատկապես միջազգային հարթակներում շփումների ժամանակ։ Բնականաբար մենք չունենք հնարավորություն անձնական կապ ունենալու գերիների հետ, բայց այս հարցով ես անընդհատ եմ զբաղվում, սա այն խնդիրն է, որի հետ կապված հիմնական հաղորդակցությունը վարում ենք միջազգային գործընկերների հետ, եւ մեծ մասը այդ հաղորդակցության ասես հրապարակային չէ, խորհրդապահական կարգով վարվող հաղորդակցություն է, բայց պարզապես մեր գործընկերների հետ տարատեսակ տեղեկատվություն ենք փոխանակում, մասնավորապես եթե մեզ է ու դառնում որևէ խնդիր, անմիջապես միջազգային գործընկերներին ենք դիմում խնդիրները լուծելու համար։ Այս առումով հատուկ շեշտադրեմ շատ կարևոր տեղեկատվություն։ Բոլորովին վերջերս միավորված ազգերի կազմակերպության խոշտանգումների դեմ կոմիտեն Ադրբեջանի հետ կապված շատ կարևոր եզրափակիչ դիտարկումներ էր ընդունել, որտեղ նաև մտահոգություններ էր հայտնել էթնիկ հայ գերիներին նկատմամբ խոշտանգումների վատ վերաբերմունքի դեպքերի առնչությամբ տեղեկատվության մասով, եւ սա ես շատ կարևոր ձեռքբերում եմ համարում, չնայած այն հանգամանքին, որ ընդհանուր առմամբ Ադրբեջանում խոշտանգումների կիրառման դեպքերի եւ դրա կանխարգելման խնդիրների մասին էր եզրափակիչ դիտարկումները, բայց հատուկ առանձնացվել է նաեւ այս խումբը, ինչը չափազանց կարևոր է։ Ես ինքս հանդիսանում եմ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի Հայաստանը ներկայացնող անդամ, եւ բոլորովին վերջերս մենք բացառիկ որոշում ենք ընդունել հրապարակային հայտարարությամբ հանդես գալու Ադրբեջանի հետ կապված, եւ դարձյալ շեշտադրեմ, քանի որ կոմիտեի գործունեությունը խորհրդապահական է, ես միայն հրապարակային հատվածի վերաբերյալ կարող եմ խոսել, իսկ հրապարակային հատվածը շատ հստակ է այն առումով, որ Ադրբեջանը հրաժարվում է համագործակցությունից եվրոպական նշված կառույցի հետ, ինչը բացառիկ դեպքերից մեկն է, եւ իհարկե տարբեր ոլորտներում, որոնք հայտարարության մեջ են շեշտադրված, խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի կանխարգելման հետ կապված այսպես զարգացումներն են շեշտադրվել այդ հրապարակային հայտարարության շրջանակներում։ Իսկ դա ինչ արդյունք կարող է տալ։ Դա միանշանակ կարող է օգտագործվել որպես շատ կարևոր հնարավորություն, ոչ թե արհեստականորեն, այլ շատ բնական նորմալ տեղեկատվություն, այդ թվում միջազգային հարթակներում ցույց տալու համար, թե ինչպիսի վերաբերմունքի կարող են արժանանալ այդ թվում էթնիկ հայ, ոչ միայն գերիներ, այլ ընդհանրապես ցանկացած էթնիկ հայ այդ պետությունում
որևէ տեսակի գործընթացների շրջանակներում, որովհետև ես սրա մասին բազմիցս եմ խոսել, նաև միջազգային գործընկերների հետ եմ բազմիցս այս առումով հաղորդակցություն վարում, այն տեսանկյունից, որ այս փուլումը արդեն կարևոր չէ, թե ինչ կարգավիճակ ունեցող անձի կամ անձանց մասին ենք խոսում, այս փուլում մեզ համար արդեն ակնհայտ է, որ ցանկացած էթնիկ հայի նկատմամբ մենք տեսնում ենք նման վերաբերմունք, եւ դա բացահայտ է, դա երևում է պաշտոնատար անձանց հրապարակային ելույթներից, դա երևում է այդ դատավարություններից, եւ նաեւ ակնհայտ է, որ էթնիկ հայերի նկատմամբ պարզապես չեն կարող այդ պետությունում իրականացվել անկախ եւ անկողմնակալ գործընթացներ, որովհետեւ ընդհանուր միջավայրը այդ հայատյացության միջավայրն է, նաեւ դրան գումարած այն մարդու իրավունքների հետ կապված խնդիրները, որոնք տարբեր միջազգային կառույցներ բարձրաձայնում են նշված պետության հետ կապված։ Օրինակ Կարմիր խաչը միջազգային կազմակերպություն, որ հանդիպումը տեղեկանում է նրանց վիճակի մասին, ինչ է հաղորդում, դուք կապի մեջ եք իրենց հետ։ Իհարկե կապի մեջ ենք եւ անընդհատ կապի մեջ ենք, կապի հիմնական հատվածը խորհրդապահական է, նաեւ ընդհանրապես հրապարակման ոչ միայն ենթակա չի լինում, նաեւ այն հաղորդակցությունը, որ վարում ենք, գաղտնի ենք վարում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, որովհետեւ այն գերները, որոնք վերադարձել են, սարսափազդու պատմություններ են պատմում, թե ինչ կնտանքների են այնտեղ ենթարկվում։ Բնականաբար, եւ ես հատուկ շեշտադրեցի, որ տարբեր միջազգային կառույցների դիտարկումներ եւս դրա վերաբերյալ են խոսում, եւ իհարկե սա հանգամանք է, որը ես մի անգամ եմ վերջերս շեշտել այս մասին, արդյունքում սա հանգամանք է, որը միայն հայերին վերաբերելի հանգամանք չէ, սա ամբողջ միջազգային հանրությանը վերաբերելի հանգամանք է, որովհետև եթե աշխարհի որևէ ծայրում կարող են տեղի ունենալ նման դեպքեր, եւ դրանք կարող են համակարգված լինել այդ թվում էթնիկ որոշակի խմբի նկատմամբ, սա բնականաբար շատ մեծ խնդիր է ամբողջ միջազգային հանրության համար, եւ ամբողջ միջազգային հանրությունը, այո, պետք է ոչ միայն հետաքրքրված լինի խնդրով, այլ խնդրի համար լուծումներ գտնել։ Բայց արդյոք հետաքրքրված է բավարար չափով հայտարարությունները մի կողմ դնելով իրավական տեսանկյունից, օրինակ նույն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որ Բաքվում է հիմա, հեսա 1 տարի կլինի արդեն, այստեղ երևի թե միջազգային հանրության տեսանկյունից այս անվանումները չեն, հա, կարևոր է այն հանգամանքը, որ նշված անձին էթնիկ հայեր են, որոնք իրենց կարծիքով կոնկրետ կոնֆլիկտի արդյունքում են հայտնվել այդ պետությունում, եւ բնականաբար այս միջազգային չափանիշների եւ այլնի տեսանկյունից իհարկե մտահոգող խնդիրներ են սրանք։ Միջազգային հանրության գործիքները բնականաբար անսահմանափակ չեն, եւ ես հիմա այդպես կորեկտ էլ չի լինի, որպեսզի խոսեմ այն մասին, ամբողջությամբ են կիրառվում, թե ամբողջությամբ չեն կիրառվում, եւ դա է պատճառը, որ ես խոսեցի այն գործիքների մասին, որոնք կիրառել է փաստացի միջազգային հանրությունը, բայց այստեղ նաև շատ կարևոր է մեր աշխատանքը, որովհետև մենք նաև պետք է պրոֆեսիոնալ աշխատանքով հասնենք նրան, որպեսզի այդ գործիքները պրոֆեսիոնալ եղանակով իրացված լինեն։ Իսկ դուք տեղեկատվություն ունեք իրենց մասին, ի նկատի ունեք ռազմաքաղաքական ղեկավարության, մենք ստանում ենք այնքան տեղեկատվություն, ինչքան թվիլատրելի է Կարմիր խաչը դարձել, հա, որպեսզի էթիկայի նորմերը պահպանած լինենք եւ նաեւ խնդիրներ չստեղծենք Կարմիր խաչի գործունեության համար, հատուկ արձանագրեմ, որ Կարմիր խաչի գործունեությունը խորհրդապահական է եւ իրենք կարող են մեզ տրամադրել այնքան ինֆորմացիա, որքան թվիլատրելի է իրենց կանոններով, եւ նրանք ուզում եմ հատուկ արձանագրել, որ պահպանում են այդ կանոնները եւ իրենց բարեվարկությունը, որովհետեւ հակառակ պարագայում չեն կարող տարբեր պետություններում աշխատել, բայց այն ամբողջ ինֆորմացիան, որը ինձ է հասանելի դառնում, ես անմիջապես փոխանցում եմ իրենց եւ նույնիսկ խնդրում եմ անկախ նրանից, թե իրենք կարողանան մանրամասների վերաբերյալ ինձ տեղեկատվություն տալ, թե ոչ, բայց խնդրում եմ այդ գործով զբաղվել եւ խնդիրը կարգավորել։ Հիմա ՄԱԿ-ի կոմիտեի այդ որոշումը կարող է պատճառ հանդիսանել, առիթ հանդիսանել վերադարձի հետ կապված, այսինքն որքանով այդպես դեր ունի նրանց վերադարձի հետ կապված, քան որ կարող է բան փոխել։ Իրավական տեսանկյունից կարծում եմ ի սկզբանե ակնհայտ պետք է լիներ նրանց վերադարձի իրավունքը, այսինքն իրավական տեսանկյունից այստեղ չեմ կարծում, որ պետք է շատ բաներ հիմնավորենք, կարծում եմ խնդիրը ավելի շատ քաղաքական հարթությունում է, եւ մենք պարզապես պետք է կարողանանք այդ իրավական գործիքները քաղաքական հարթությունում ճիշտ տրամաբանությամբ օգտագործել։ Եվ քանի որ ժամանակը սպառվում է, բայց մեկ հարցի եւս շատ կարեւոր է, հիմա խոսում է սահմանադրություն, նոր սահմանադրություն ընդունելու մասին, եւ հիմնական խնդիրը եւ բողոքի ալիքը, որ բարձրացել է, հենց անկախության հռչակագիրը սահմանադրության նախաբանից հեռացնելն է։ Դուք այստեղ խնդիր տեսնում եք։
Ես անկեղծ ասած ի պաշտոն եմ, որ մեր իրավաբաններն էլ այս առումով վեճ ունեն, ոմանք կարծում են, որ անթույլատրելի է նման բան։ Ես ի պաշտոն եմ սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ եմ եւ ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս հարցը պաշտոնապես քննարկման առարկա չի էլ դարձվել սահմանադրական բարեփոխումների խորհրդում։ Այսինքն սրա վերաբերյալ ես ինքս կարող եմ խոսել այն պարագայում, երբ այն դառնա քննարկման առարկա, բայց մի քանի հանգամանք կուզանամ մեծամտ դեպքում հայտարարություն հնչել է, որ պետք է փոխվի։ Այսինքն հաղորդումը պետք է հեռացվի։ Այսպես ասեմ, նոր սահմանադրության ընդունման դեպքում։ Իրականում սահմանադրության նախապանում հղումը անկախության հռչակագրին չէ, այլ անկախության հռչակագրում ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներին է։ Հետևաբար մենք ըստ էության անկախության հռչակագրին, այսպես եթե շատ բառացի ասենք, հղում չունենք սահմանադրության նախապանում, սրա մասին ես նաև գիտական գործնություն եմ իրականացրել եւ բազմաթիվ աշխատությունների հեղինակ եմ այս առումով նաև։ Հղումը սահմանադրության տեքստում պետականության հիմնադրույթներին է։ Հիմա պետականության հիմնադրույթները որոնք են։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում երաշխավորում է սեփականության բոլոր ձևերի պաշտպանությունը, այն, որ մենք ժողովրդավարական պետություն ենք, ինքնիշխան պետություն ենք, այո, միանշանակ սրանք պետականության հիմնադրույթներ են եւ դրանք ընկած են նաեւ սահմանադրության հիմքում։ Հետևաբար շատ դեպքերում շատ օրակարգեր նաեւ արհեստական են, եթե դրանց մասնագիտական տեսանկյունից ես նայում, բայց ինչ խոսք, եթե քննարկումներ ծավալվեն, ի նկատի ունեմ փաստացի առաջարկ ներկայացվի նման փոփոխության, բնականաբար այդ ժամանակ արդեն փաստարկների հակափաստարկների արդյունքում կկարողանամ ես ինքս նաև եզրահանգում ձևավորել եւ նաև հրապարակային հարցի վերաբերյալ խոսել։ Իսկ հիմա չեք ասի, արդյոք դուք նորմալ եք համարում, որ մենք նախաբանից հեռացնենք։ Հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանն է այդ պահանջը ներկայացնում, սա եւս բավականին զայրացնող հանգամանք է։ Նախ որևէ այլ պետություն Եվ պատճառն է, որ ջերաժարվենք։ Որևէ այլ պետություն չի կարող դերակատարություն ունենալ Հայաստանի սահմանադրությունը ընդունելու, փոփոխելու եւ այլ հարցերում, որովհետեւ ի վերջո Հայաստանի սահմանադրությունը, եթե խոսքը նոր սահմանադրության ընդունման մասին է, ժողովուրդն է հանրակրթվեի միջոցով ընդունում եւ քվեարկում։ Եվ եթե ժողովուրդը չունենա ցանկություն կոնկրետ տեսակի սահմանադրություն ընդունելու, ես վստահ եմ, որ անկախ որևէ պետության եւ անկախ որևէ պաշտոնատար անձի դիրքորոշումներից հնարավոր չի լինի սահմանադրության տեքստում նման փոփոխություններ կատարել։ Այլ հարց է, թե ինչպես ենք մենք մասնագիտական տեսանկյունից այս խնդիրներին վերաբերվում։ Այլ հարցը ընդհանրապես անկախության հռչակագրի հետ կապված խնդիրը, որը շատ ավելի լայն մասնագիտական քննարկման ենթակա հարց կարող է դառնալ, օրինակ։ Այսինքն, ես կարծում եմ, որ հարցերն անհրաժեշտ է դիտարկել ոչ թե այսպես արհեստական ձևական տեսանկյուններից, այլ շատ ավելի կարևոր կլինի, օրինակ, նույն անկախության հռչակագրի հետ կապված բավարար հետազոտություններ իրականացնելը, դրա դերակատարության իրավական ուժի եւ այլն, որովհետեւ ինչպես նշեցի, սահմանադրության տեքստում հղումը, սահմանադրության տեքստում հղումը բացառապես անկախության հռչակագրում ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներին է։ Բայց արդյոք դա կարևոր չէ։ Այո, ես ինչպես նշեցի, կարևոր է, բայց նաև այդ հիմնարար սկզբունքները արդեն իսկ ամրագրված են սահմանադրության տեքստում։ Դա կարևոր է նաև սիմվոլիկ տեսանկյունից, բայց դարձյալ նայած թե ինչ փաստարկներ են ներկայացվում, օրինակ, ինչ որ մի բան ավելի կատարելագործելու հետ կապված կամ հակառակը միգուցե, այսինքն սրա վերաբերյալ հնարավոր է իրոք հնարավոր է խոսել, երբ լինի հստակ առաջարկ եւ երբ լինի հարցի վերաբերյալ փաստացի քննարկում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Լուսակեցած մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն է, շնորհակալ եք մեզ հետևել, կհանդիպենք։